Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք պատմաբան Գևորգ Մելքոնյանի հետ. Ողջույն, պարոն Մելքոնյան։ Բարո՞ւ ձեզ։ Պարոն Մելքոնյան, վերջերս ձեր Facebook-յան սոցիալական հարթակում անդրադարձել եք Զանգեզուրին եւ նշել եք, որ պատմականորեն երբեք ադրբեջանական չի եղել եւ չի լինելու։ Կխնդրեմ մի փոքր մեկնաբանեք սա։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Եվ այսպես միանգամից սկսում ենք սուր թեմայից։ Նախ անդրադարձել եմ Զանգեզուրի խնդրին սոցիալական ցանցով զուտ այն պատճառով, որ ամբողջ օրը սպասել եմ, որ կլինի պաշտոնական պատասխան Ալիևի այս լեկտի հայտարարությանը, ընդ որում տեսակ այսօր շարունակվեց այդ հաջորդ հայտարարության երկրորդ մասը, որ եթե Հայաստանը չտրամադրի այդ միջանցքը, ապա մենք նրան կպարտադրենք։ Ամբողջ օրը սպասեցի, պատասխան չկար, և որտեղ պատասխան պետք է ներ մեր ԱԳՆ-ից, պաշտոնական շրջանակներից, և որոշեցի ես ինքս որպես պատմաբան անդրադառնամ, սևեռելով մեր հասարակության ուշադրությունը խնդրի վրա, որտեվ հաջորդ հարվածը այո, լինելու է Զանգեզուրում, այդ հարվածը մեր ժողովուրդը մի քիչ միշտ պատկերացնում, ամեն ինչ մեր ժողովուրդը պատկերացնում ուղիղ իմաստով, հարվածը չի լինելու ուղիղ իմաստով, դա ամենավերջում, պատերազմը ամենավերջի այսպես պլանում է, այլ հարվածը լինելու Զանգեզուրի ուղությամբ այն առումով, որ այնտեղ սկսելու են տնտեսական մեծ-մեծ ակտիվություն, և տեսակ վերջերը սկսեց արդեն խոսվել այն մասին, որ գնում են տարածքներ, հողեր, ինչ հնարավոր է, այսինքն մենք դա տեսնում ենք։ Մյուս կողմից նաև ես դեմ եմ, որ ամեն ինչ արագ քաղաքականացվում է, և սկսում է օգտագործվել այս քաղաքական ուժերի կողմից Զանգեզուրի հետ կապված։ Այստեղ խնդիրը երկու կողմ ունի, այսինքն մյուս կողմ այո, կա վտանգը, էքսպանսիա, մյուս կողմից նաև կա հնարավորությունը այդ միջանցքից օգտվել։ Լսեք, անդադ հրապարակներում երկու կողմից էլ հնչում են փոխադարձ վիրավորանքների վայրեն, Զանգեզուրի հետ կապված, Արցախի հետ կապված, բայց ունենք այն, ինչ ունենք, այսինքն սոցիալական ցանցերում քննարկումներով կամ ելույթներով ոչինչ չեն կարող փոխել։ Այսինքն ուզում եք ասել, որ չկա կոնկրետ գործողություն, և ի՞նչ առաջարկ այս դեպքում կարող եք անել, ի՞նչ գործողություններ եք ակնկալում դուք երկու կողմից։ Ուրեմն ես ակնկալում եմ այսպես գործնական կոնկրետ քայլեր, համար առաջին ստապ գնահատել իրավիճակը, այսինքն ունենք այն, ինչ ունենք, և ստատուս քվոյի փոփոխություն առաջիկայում ես չեմ տեսնում, լուրջ, այդ թունև Արցախի հարցում, սա մեկ, եթե մենք չունենք ստատուս քվոյի փոփոխություն, այսինքն պետք է իրավիճակ անցնենք երկրորդ, ասպես երկրորդ փուլը, ինչ ունենք, ունենք այն, որ Զանգեզուրով կա պայմանավորություն տրամադրելու միջանցք, հիմա եթե մենք հրաժարվում ենք այդ միջանցքից, նշանակում է, որ մենք դուրս ենք գալի Յարակողմ հայտարությունից, դուրս ենք գալի Յարակողմ հայտարությունից, հետևաբար հնարություն ենք տալիս Ադրբեջանին մեծացնել ճնշումը Արցախի վրա, այն հատվածի վրա, որը այսօր մենք ունենք պայմանը, հետևաբար սա մեզ համար ընդունելի տարբերակ չի։ Ինչ կարող ենք անել, կարող ենք օգտվել այդ միջանցքից, այն միջանցքը, որ մենք տրամադրում ենք, և պետք է դուրս գանք էմոցիոնալ, այս պայն մեր հասարակությունը գտնում է շոկային վիճակում, և բնական է, պատերազմում պարտված յուրաքանչյուր հասարակություն, օրինակ եթե նայենք 1910 թվականից հետո անտանտին պարտության մատնված այդ երիակ, հետո քարիակ երկրներում ինչ սոցիալական պրոցեսներ գնացին առաջի աշխարհամարտից հետո, կարող ենք լրիվ պրոյեկցիանել ներկայիս իրավիճակում, այսինքն հասարակություն գտնում է շոկային վիճակում, էմոցիոնալ վիճակում, և խնդիրները անմիջապես արձակվում են շատ էմոցիոնալ։ Հիմա Զանգեզուրի մասով մենք ունենք հետևյալ հնարությունը, մենք այս միջազգից պետք է հնարենս, որ մենք տրամադրում ենք, և ներկա պային չտրամադրելը հղիա լուրջ վտանգներով, այդ թվում նաև կարող է հրահրել նոր ռազմական գործողություններ, որին Հայաստանի Հանրապետությունը այս վիճակում ներկայիս սոցիալական, տնտեսական, քաղաքական, ռազմական բոլոր ասպեկտներով պատրաստ չէ, չի կարող հակազդել։ Միանշանակ հասարակությունը այսօր, լինելով բաժանված մի քանի հատվածների, ես մեղմ եմ ասում, իհարկե ոչ, պատրաստ չէ, մենք ռազմականապես պատրաստ ենք, ես սրա մասին չեմ ուզում շատ մանրամասնեմ, բայց այն, որ մեր ռազմական պոտենցիալը շատ քիչ մասն է օգտագործել պատերազմներում, դա փաստ է։
բայց հասարակությունը պատրաստ չէ նոր ռազմական գործողություններ, որտեղ գտնվում է շոկային իրավիճակում։ Նրան պետք է ժամանակ, որպեսզի դուրս գա իրավիճակից։ Եվ հետևաբար Զանգեզուրի մասով, այս պատմական խնդիրը թողնելով մյուս կողմ, մենք պետք է անպայման մասնակից լինենք այդ տնտեսական, այդ գոտու ստեղծման։ Եվ փորձենք հնարինս օգուտներ քաղել դրանից։ Ինչ օգուտի մասին է խոսքը, պարոն Մելքոնյան, ինչպես կարող ենք օգտվել մենք այդ հնարավորությունից։ Մենք այս միջանցքի հնարավորությունից պետք է օգտվենք բացարձակապես, այսպես նախ տան տիրոջ իրավունքով, որտեվ երեկվա Ալիևի հայտարարությունը այնպիսին էր, որ ինքն է առաջարկում մեծ պետություններին գալ և մասնակից լինել, սա աբսուրդ է, որտեվ դա մեր տարածքում մենք ենք տնօրինում։ Եվ այդ հայտարարությունը մեր կողմից պետք է լիներ առաջին հերթին, այլ ոչ թե Ալիևի կողմից։ Ես կարծում եմ, որ տնտեսական առումով և Իրանի, և Թուրքիայի, և Ադրբեջանի, և նաև Հայաստանի համար կլինի որոշակի առումով դրական, նույն բեռների տեղափոխման հետ կապված, նաև այդում նաև թուրքական ապրանքների հետ կապված։ Օրինակ ես դեմ եմ, որ այս 6 ամսով ձևական սահմանափակում արվեց, չգիտեմ, գիտեք թե չէ, որ թուրքական ապրանքներ էլի գալիս են Հայաստան, փոխվում է, որ գալիս է իբրև երրորդ երկրից, բայց իրականում գալիս է Թուրքիայից։ Հետևաբար սա նշանակում է, որ սա ձևականություն, սա ինքնախապեցում է, դուրս պետք է գանք մենք դրանից։ Ստեղծված իրավիճակում կա մեկ հստակ երկ, հնարինս փորձել օգտվել այս միջազգի հնարավորությունից, որը մենք տրամադրում ենք, այլ պետք է խնդիրը ռեալ գնահատենք, իրավիճակը ռեալ գնահատենք։ Ես հասկանում եմ, որ հիմա շատ դժվար է, ինչ երբեմն իմ ընկերները կոչ են ասում, դե հիմա հասարակությունը պատրաստ չի, հիմա շոկի մեջ է, դու այս գաղափարներով ավելի ես քո դեմ տրամադրում։ Բայց լավ, պետք է խոսենք սրա մասին, թե պետք չխոսենք։ Լավ, ինչքան կարանք մենք 120 տարի արդեն զբաղվում ենք ինքնախապելությամբ, չգիտեմ, երկերով եւ այլն, բայց իրականությունը, որ իշնում ենք իրականություն, տեսնում ենք, որ չէ, իրականություն լավ եւ այլն, եւ տեսնում ենք, որ մեր պատմությունը վերջի 120 տարին անկյասում ենթնենք միայն կորուստները, մենք ունեցանք բնակության կորուստ, հայրենիքի կորուստ, այնուհետև հանրապետության կորուստ, այնուհետև 90-ականները տեսեք, էլի բնակության կորուստ, ձեռք բերեցինք նոր տարածքներ, չկարողացանք պահել, էլի կորուստ, հիմա էլ ունենում ենք ինչ, հիմա ավելի վտանգավոր երևույթ կա մեր մոտ, խնդիրը իհարկե սա ցավալի է, Ջաբրայելի և այլ կորուստները, բայց ավելի մեծ կորուստ ենք մենք ունենում, որի մասին դա մարդկային կորուստն է, այսօր մասայական այդ արտագաղթն է կամ արտագաղթի գաղափարն է։ Իսկ այս կորուստների մեջ մենք պատմությունից դասեր քաղեցինք։ Նու նշտե ասում էր, մենք միակ ժողովուրդ ենք, որ պատմությունից ոչ մի դաս չենք քաղել, այդ պատմության, չգիտեմ, գնում ենք, ոչ, սա անդհատ խոսում է սրա մասին, արդեն ճիշտ ասած, երբ որ խոսում է պատմության դասեր քաղելու եւ այլն, անկեղծ ասեմ, սա արդեն հոգնածրել է բոլորին այդ թունավ հասարակության այս թեման։ Ոնց կա պատմությունից դասեր քաղել մի ժողովուրդ, որը իր պատմությանը տեղյակ չի գրեթե, որը իր պատմությունից տեղյակ է, չգիտեմ, միայն Տիգրան Մեծի մասին կամ, չգիտեմ, ֆիդայական երկերի մասին, չի կարող, ասկում եք, մի ժողովուրդ, որի կրթական ցենզը շատ ցածր է, նա չի կարող դասեր քաղել, ասկում եք, մենք խնդրին միշտ գալիս ենք հակառակ կողմից, մենք մեր ժողովրդին կանգնում ենք, տեսեք, ասում ենք, որ դու պատմությունից դասեր չես քաղել, մի մասը հավաքվում է, ասում է, դուք անկիրտ ամբոխ եք եւ այլն, չէ՞, չեմ ուզում ավելի վատ բառեր ասեմ, բայց որը մեկ իրան հարդ չի տալի, նույն այդ հայտարարությունը, որ ես ամբոխը, որ անկիրտ է, ով է մեղավոր, խի է անկիրտ, 30 տարում ես հասարակությունը պետք է որ անկիրտ ամբոխ չունենար, այսինքն ինչ-որ մի խնդիր է եղել, չէ՞, որ ես ամբոխ գնացել է, չի կրթվել, այսինքն դրա համար պատասխանատվությունը պետք է կրի քաղաքական, ռազմական էլիտան։ Լավ, վերջի հո այս 2 կամ 5 տարում այդ ամբողջը անկիրճ չդարձավ, չէ, դա պրոցես է, որ գնացել ու հիմա էլ է գնում, եւ այդ եմ ասում, հիմա տեսեք, երբ որ մենք ասում ենք պատմությունից դասեր չեն քաղել, մենք պատմությունից ոնց կարող ենք դասեր քաղել մի ժողովուրդ, որը պատմության նկատմամբ պատկերացումներ ունի, որ դրանք լիքը թվեր են, անուններ են, նա մարդ է, կարող է հիշողությունից լավ չի, հետևաբար արդեն իր մոտ հակակրանք, բայց ես միշտ ասել եմ ուսանողներին, այլ երեխեքներին, որ պատմությունը դա թվեր չի, անգամ այդ թվերը կարող չի հիշել, դա բացարձակ կարևոր չի, պատմությունները դա վերլուծելու կարողությունը իրադարձուններ, եւ եթե մի հասարակություն տեղյակ չի իր պատմության մանրամասներին, չգիտեմ, պատմությունից տեղյակ է միայն հեքիաթներին, նա ոնց կարող դասեր քաղել,
չի կարող։ Բայց ես ասում, միջև սրան հասնելը հասարակությունը պետք է կրթվի։ Մեր լուրջ պրոբլեմը ոչ մեր հարևաններն են, ոչ տնտեսությունն է, անդադ խոսում ենք, ասում ենք մեր պրոբլեմը տնտեսությունն է, հայս համաձայն։ Մեր պրոբլեմը տնտեսությունն է։ Բայց նայեք աշխարհի ցանկացած երկիր, Ճապոնիայից մինչև Գերմանիա, այսինքն աշխարհի, ասենք, 5 զարգացած երկրները, այդ երկրները տնտեսություն են, որտեղ երկրներում գիտություն կա։ Այսինքն չկա մի երկիր, որտեղ գիտնականներին տրվող աշխատավարձը ամենաբարձրն է։ Օրինակ Գերմանիան դասախոսը ստանում է միջինը 6-7000 եվրո աշխատավարձ։ Դա նույնը Ճապոնիան, ԱՄՆ-ի մասին չեմ խոսում։ Նայեք մեր երկրում դասախոսը որքան աշխատավարձ ստանում, ուսուցիչը որքան աշխատավարձ ստանում։ Խնդիրը պետք է սկսել ստեղից։ Իսկ մենք մի խնդրի մոտենում ենք հակառակ կողմից, լրիվ հակառակ կողմից, և դրա համար չի ստացվում, ու չի ստացվել։ Պարոն Մելքոնյան, թերևս վերադառնալով Զանգեզուրյան թեմային, այսօր սահմանները գծվում են GPS-ի միջոցով, և մենք ինչ այլ նյութեր ունենք, որով որ կարող ենք ապացուցել, որ այդ Google Map-ի և GPS-ի ցույց տված տվյալները պարզապես սխալ են, քանի որ նույն դեպքերը ունեցանք Որոտանի և Շուրլուխի մասով, երբ որ տունը բաժանվեց երկու մասի, դա մարդասիրական առումով անգամ սխալ է, և այդ մասին առաջացավ մարդու իրավունքների պաշտպանը։ Ինչպես կարող ենք հակազդել մենք այս փաստերին։ Նախ սկսենք էլի խնդրից։ Ինչն էր պատճառը, որ սահմանը սկսեց բաժանվել GPS-ով։ Որն էր պատճառը։ Պատճառը կայանում է նրանում, որ սահմանի բաժանումը պետք է լինի հստակ երկու երկրների հանձնաժողովների կողմից։ Օրինակ 30-ական թվականներին խորհրդային Հայաստանի ֆորումը էր խնդիրը, ընդ որում միջև հիմա էլ կա խնդիրը, Վրաստանի սահմանի հետ կապված, մոտ 60 կիլոմետր հատված հստակեցրած չի, ստեղծվեց երկու կողմից կառավարական հանձնաժողով, և խնդիրը սկսեց կառավարական հանձնաժողովի կողմից քննարկվել, այսինքն հանվեցին արխիվային նյութեր, արխիվային քարտեզներ, դա 30-ական, նույնը Կարասյունիկ հետ կապված, 30-ական թվականներին խորհրդային Հայաստանի, և ըստ այդմ սկսեց ծնվել։ Հիմա ինչու այդպես չի արվում և արվում է GPS-ով, որովհետև հանձնաժողով ստեղծելու համար պետք է ժամանակ երկ կողմանի, նյութերը հանելու արխիվներից համար, քննարկելու համար պետք է ժամանակ, բայց ադրբեջանական կողմը հստակ հասկանալով, որ այս նյութերը, երբ որ հանվեն, նախ կորցնում է ժամանակ մեկ, երկրորդ, Հայաստանում կարող են լինել փոփոխություններ, և Հայաստանի հաջորդ հայկարությունը խնդիրը դնի այլ կեր, ինքը գնաց արագ խնդիրը լուծելու տարբերակին։ Այսինքն հրաժարվեց ըստ էության, ես չգիտեմ հայկական կողմը առաջարկել է, թե չի առաջարկել, բայց ըստ էության Ադրբեջանը հրաժարվեց, և գնաց արագ լուծման։ Այսինքն բերեք արագ լուծում տանք, որովհետև եթե քարտեզները բացում են, ապա պետք է ասեմ, օրինակ այս խնդիրը կա նոյեմբերյանի շրջանում, մենք նոյեմբերյան շրջանում ունեցել ենք Ռայկոմի քարտուղար, որը մոտ 30 գյուղ, մոտ 30 գյուղի հող նվիրել է Թոուզի շրջանին։ Հիմա դա ինչու արել, հարցի մյուս կողմն է, բայց այդ խնդրի մենք կանգնել ենք 91-92 թվականներին, այս խնդրի, որ արդեն գծում էին, այս սահմանի հետ կապված, տեսան, որ այդ հայկական կողմը հանձնել է այդ գյուղի խոթարկները և այլն։ Հիմա այսօրվա խնդիրը, այո, GPS-ով սահմանները, գծած սահմանները, դրանք հիմք չեն, վաղը դրանք վերանայվելու են միանշանակ։ Տեսեք, վերանայվելը պայմանավորված է նաև մեկ խնդրով, Հայաստանը վաղը 10 տարի հետո կլինի ավելի ուժեղ, թե կլինի ավելի թույլ, սա է խնդիրը, եթե Հայաստանը կլինի ավելի ուժեղ, հետևաբար, սա վերանայվելու է, միանշանակը վերանայվելու, կլինի ավելի թույլ, ուրեմն ունենք այն, ինչ ունենք, բայց էլ եմ ասում, սրանք GPS-ով գծված սահմանները հստակ չեն, սա արվել է Ադրբեջանի առաջարկությամբ, որպիսի ժամանակ չկորցնի, և հնարինս ինչքան հնարա շատ փոքի։ Իսկ Հայաստանը չէր կարող մերժել։ Հայաստանը ընդհանրապես ոչ միայն չէր կարող մերժել, ես կարծում եմ Հայաստանը պարտավոր էր, Հայաստանի կառավարությունը, որ կազմել հանձնաժողով, պետական հանձնաժողով, որտեղ ընդգրկված կլինեին նաև, այդ թվում նաև պատմաբաններ,
արխիվ ուսումնասիրած մարդիկ, որոնք կարող են այդ քարտեզները հանել, եւ հիմա այդ քարտեզները կան։ Եվ կազմում էր պետական հանձնաժողով, պետական հանձնաժողովը նոր եզրակացության հիման վրա, ինչպես դարվել է հայ-վրացական ու արվում հայ-վրացական սահմանի դեպքում, նոր ըստ այդ պարտավոր են պարզապես այդպես անել։ Բայց քանոր ճնշումը մեծ է, այսպես եմ հասկանում, պահանջը մեծ է Ադրբեջանի կողմից, գնացել են խնդրի առաջարկումը։ Պարոն Մելքոնյան, կուզեմ նաև մի փոքր առաջադառնանք Արցախում գտնվող ջրահավաք հավազանին Քարվաճառում, որտեղից որ նաև սնվում են մեր լճերը, կոնկրետ Սևանալիճ է գալիս թափվում, այս դեպքում վտանգ չկա ըստ ձեզ։ Երրորդ համաշխարհային պատերազմը պետք է լինի ջրի համար։ Աշխարհում խմելու ջրի ջուրը կազմում է 2% ընդամենը եւ դրանից էլ պակաս։ Ես մի քիչ ավելի շատ ասացի։ Հաջորդ համաշխարհային պատերազմը կամ հաջորդ ամենամեծ զենք, ամենամեծ միջոցը ունենալու ժողովուրդները, դա խմելու ջրի պաշարներն են։ Միանշանակ։ Հայաստանը այդ առումով ուներ շատ մեծ, հիմա էլ ունի բավական մեծ հնարավորություններ։ Եվ այդ հնարավորության, այսպես ասեմ, ռազմավարական կետը, դա Սևան։ Եվ եթե հիշում եք, մի քանի տարի առաջ իրանական կողմից եղավ առաջարկ, որպես Սևանից բավական մեծ տրամաչափով, եթե չեմ սխալվում 1000 կամ 1005 տրամաչափով ջուր տանեն դեպի հյուսային շրջանը, Իրանի հյուսային այնու ատրպատականի շրջանը, որտեղ կա լուր խմելու ջրի խնդիր։ Այդ թվում այնտեղ արդեն ուրմյալի ջուր գրեթե ցամաք է, բան չի մնացել։ Սա ամիջապես ասեմ, որ իմ կարծիքով հայկական կողմը սրան չարձագանքեց, ես հասկանում եմ ինչու չարձագանքեց, որտեղ այնտեղ կարող է մտքի հետ կապված խնդիրներ, նաև այստեղ ստեղության կարող նաև հաշվի առնել այն, որ այդ հյուսային շրջանները ստեղության ավելի չսարգանան, հաշվի առնելով այդտեղ բնակության էթնիկ խնդիրը։ Բայց մյուս կողմից պետք է ասեմ, որ սա մեզ համար բավական մեծ հաղթատուխտ է։ Սևանի խմելու ջրի պաշարը դա ըստեղության մի քանի տարի անց դառնալու է ամենամեծ, չգիտեմ, աշխարհում ամենաթանկ նավթից էլ, չգիտեմ, ամենաճիշտ թանկ պաշար։ Հիմա Քարվաճառի հետ կապված այս վտանգը, որ կա, այդտեղ կա մեկ վտանգ, որը ընդ որում պետք է ասեմ, դա նոր չէ, դա Սոտկի հանքից, այսինքն այդ հանքի Պոչամբարի ջրերն են, որ գալիս են Սևան։ Տեսեք, միջև այդ չկար ոչ թուրքական կողմը, դա լրիվ հայկական կողմի մեջ էր այդ խնդիրը, բայց չէին բարձրացնում։ Այդ Պոչամբարից եկած ծանր մետաղները, որոնք կարող են հայտնել Սևանում, դա դադարեցնում է Սևանը ըստ էության որպես խմելու ջրի պաշար դնելուց։ Ես այդտեղ տեսնում եմ նաև, իհարկե համաշխարհային դավադրությունը չեմ հավատում, բայց տեսնում եմ նաև, որ կարող է լինել ամուրցարի խնդիրը նաև պայմանավորված սրանով, որպեսզի Սևանը այլևս դադարի լինել խմելու ջրի այսպես տարածաշրջանային մեծ կենտրոն։ Որտեվ հենց ասում սա մեզ մեծ հաղթատուղտ է և կարող է հետագայում սա մեզ բավականին ուժեղացնել։ Եվ դժվար չէ մի քանի միլիարդ դոլար ներդնել, ընդամենը տարածքը աղտոտել ու դողել գնալ, այլևս այդ ջրերը լինեն անպիտան։ Այո, ես այսպես եմ մտածում, որ ոչ միայն Սևանի հետ կապված, այլ բոլոր Հայաստանի խմելու ջրի պաշարների վրա պետք է լինի այսպես ռազմավարական մի կոդ, պետք է նայեն որպես առաջնային թիվ 1 այսպես ապրանքի և այսպես հնարինս բոլոր միջոցներով պահեն, որտեվ մի քանի տարի հետո դա լինելու է մեր հաղթատուղտը։ Այս պահին ես այսպես եմ կարծում, որ խմելու ջրի խնդրին, ջրային խնդրին, նաև մեր հասարակությունն էլ է մի քիչ բան, այսպես անտարբեր նայում, մտածելով դե լավ ինչ պետք է անի, լրջությունը չի հասկանում արդյոք։ Բայց ասում եմ, մի քանի տարի հետո մենք սա, եթե մենք կարողանանք պահենք անաղարտ այս Պոչամբարներից հեռու, մի քանի անգամ ավելի մեր պետության եկամուտ կբերի, քան այդ ամուրսարը կամ որևէ այլ հանքավայր։ Հույս ունենանք, որ մեր պետական և հանրային գործիչներն ավելի խելամիտ կփորձեն գործել և այն բոլոր հարցերը, որ այս ընթացքում, արձազրույցի ընթացքում մենք փորձեցինք քննարկել, լուծում կստանան ինչ-որ չափով։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք պատմաբան Գևորգ Մելքոնյանի հետ։ Կհանդիպենք։